Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, հարգելի քաղաքացիներ։ Մենք արդեն որերորդ անգամ լսում ենք, թե ինչպես է ընդդիմությունը խոսում 2010 թվականին ընդունված Հայաստանի Հանրապետության վարչատարածքային բաժանման օրենքի մասին ու շեշտում մի բան։ Չեն շեշտում, որ ընդունել են իրենք այդ օրենքը, չեն շեշտում, որ նստել են այստեղ, կողմ են քվյարկել, որ շուրնուխից այս կողմ գտնվում է Ադրբեջանի Հանրապետությունը։ Չեն շեշտում, որ այդ օրենքը նախ եկել է պրոֆիլային հանձնաժողով, որտեղ նստած առաջարկ չեն ներկայացրել, որ եկեք այդ Ադրբեջանը չգրեն, գրենք ուղղակի Հայաստանի սահմանն ավարտվում է։ Չեն շեշտում, ասում են դրանով պետական սահմանը չի որոշվում։ Չի որոշվում, գրեիք Շվեյցարիան է գտնվում, ինչ կլներ որ։ Ավել լավ չէր լինի։ Կարծում եք Հայաստանի քաղաքացիներին կարելի է այդպես մոլորեցնել, հարգելի գործընկերներ։ Դուք ազգային ժողովի պատգամավորներ եք եղել։ Դուք պարտավորված եք եղել գործել խղճով, գործել Հայաստանի Հանրապետության շահերից ելնելով։ Ու դուք հիմա ասում եք, դե դրանով չէր որոշվում պետական սահմանը։ Ձեզ ինչ-որ մեկը սպառնացել է այդ օրենքին կողմ քվեարկելու համար։ Կարծում եմ ոչ։ Վստահ եմ նաև, որ բոլոր պատգամավորները, ովքեր այդ օրենքին կողմ են քվեարկել, անմեղսունակ չեն եղել։ Դրանում էլ եմ վստահ։ Դուք հիմա ուզում եք համոզել, որ ձեր քվեարկությունը որպես պատգամավոր ոչինչ չի նշանակում։ Բայց ամեն առիթով, ամեն մի հնարավոր առիթով դուք փորձում եք կոնտեքստից կտրել մի ինչ-որ արտահայտություն, որ կասի մեր քաղաքական թիմից ինչ-որ մի մեկը։ Միայն թե այդ ամեն ինչը սպասարկի ձեր օրակարգը, բայց ձեր քվեարկությունը որպես պատգամավոր ոչինչ չի նշանակել, հա՞։ Նշանակել դուք կողմ եք քվեարկել, որտեղ դուք հավատացել եք, որ շուրնուխից այն կողմ գտնվում է Ադրբեջանի Հանրապետությունը։ Հակառակ դեպքում, եթե այլ հանգամանքներ են եղել, ձեզ սպառնացել են կամ ինչ-որ մի այլ բան, հայտնեք դրա մասին համապատասխան մարմիններին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հաջորդ ելույթը կունենա